Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրացի գլխավոր թեմաներին, սա է Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Հայաստանը ճշտում է զոհերի ու գերիների թիվը։ Պաշտպանության նախարարությունն առայժմ հայտարարում է 1 զոհի անուն։ Նոր հրադադարը թվացյալ եւ փխրուն է։ Պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի անդամը սահմանային անդորի հարցում լավատես չէ։ Ժողովուրդը ադրբեջանցիների նոր է ճանաչում։ Արտգործնախարարը միջազգային հանրությունից հասցեական արձագանք է ակնկալում։ Արարատ Միրզոյանը դեսպաններին հայտնել է, թե որն է Բաքվի նպատակը։ Սահմանային լարվածությանն է անդրադարձել ՀԱՊ գլխավոր քարտուղարը։ Ադրբեջանական էսկալացիան աշխարհի ուշադրության կենտրոնում։ Երկրներ ու միջազգային կառույցները բացառությամբ եվրոպական խորհրդարանի սահմանափակվել են խորը մտահոգություններով ու կողմերին ուղված կոչերով։ Անդրանիկ Քոչարյանը լավ գիտի, ինչ վիճակում են գերեվարված մեր տղաները։ Հարց տված լրագրողին նա Վարսավիրանոց ուղարկեց։ Ես տղաների վիճակի գիտեմ։ Դու գնա Վարսավիրան։ Որտեղից գիտեք, ես քաղաքականություն։ Ուսի ժարգեցի։ Քաղաքագետները գնահատում են իրավիճակն ու նշում պատճառները, ի վերջո ով եւ որտեղ է թերացել։ Իշխանությունները որևէ լուրջ ձեռքբերում չեն ունեցել ոչ դիվանագիտական եւ ոչ ռազմական ճակատում եւ ոլորտներում։ Սյունեցիների առօրյան փխրուն հրադադարի պայմաններում Շնամու դիտակետից մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Զոհված զինվորի հաշվի եւ գույքի վրա կալանք է դրված։ Հայրը որպես միակ իրավահաջորդ չի կարողանում հաղթահարել խնդիրները։ Իր ակադեմիկի վրա, իր աշխատանքի վրա չի կարող կալանք դնել։ Թուրքիա մտա։ Եվ այսպես ադրբեջանական էսկալացիայից 1 օր անց հանրության հետաքրքրող հարցերից ամենագլխավորը թերևս այն է, թե ինչպես ստացվեց, որ հայկական դիրքը պահող հայ զինվորը հերրից իրեն մոտեցող թշնամուն չդիմավորեց զենքով ու կրակոցներով։ Տարածված կարծիքն այն է, որ եղել է չկրակելու հրաման, ինչի արդյունքում մեր տղաներից մի քանիսը հայտնվել է գերության մեջ։ Հարցն այսօր հնչել է խորհրդարանում կառավարության հետ հարց-պատասխանի ժամանակ։ Նիկոլ Փաշինյանը հայտնել է, որ չկրակելու հրաման չի եղել, ավելին նման իրավիճակում այդպիսի հրամանը համարժեք է պետական դավաճանությանը։ Ըստ վարչապետի եկել է գերեվարման յուրաքանչյուր դեպքը պատշաճ հետաքննելու ժամանակը։ Խորհրդանականները նաև հետաքրքրվել են, թե ինչու հենց այս փուլում սահմանների լարված իրավիճակում կատարվեց պաշտպանության նախարարի փոփոխությունն ու ինչու մինչև այժմ սահմանազատման ու սահմանագծման գործընթաց չի սկսվել։ Ռազմական էսկալացիայի փուլում ինչու փոխվեց պաշտպանության նախարարը, որն էր Սուրեն Պապիկյանի նշանակման շարժառիթը։ Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվել է Տիգրան Աբราհամյանը։ Պաշտպանության նախարարի պաշտոնը հայեցողական է, մանրամասներ ներկայացնելու կարիք վարչապետը չի տեսնում։ Զինվորականներին չկրակելու հրաման տրվել է, հարցրել է պատգամավորը։ Հրապարակված տեսանյութերով, որոշակի գծերով տեսանել էր, որ մարտական դիրքերից մեկի գravումը տեղի ունենում առանց փոխհրաձգության։ ԻԲՆ հնարավոր չի այդպիսի բան, որ Հայաստանի Հանրապետության սահմանների պահպանության վերաբերյալ տրվի չկրակելու կամ սահմանը չպաշտպանելու հրաման։ Դա կլինի ուղիղ պետական դավաճանություն։ Հարց է հնչել նաև գերեվարված կամ անհետ կորած զինծառայողների մասին։ Ինչ է արվում կանխելու նրանց նկատմամբ բռնությունը։ Զինվորական կանոնագրերը հստակ սահմանում են, թե որ դեպքում է, որ գերի ընկնելը չի համարվում հանցագործություն։ Եվ յուրաքանչյուր դեպքում մենք պետք է քննենք այդ դեպքի հետ գործ ունենք, թե դեպքի հետ գործ չունենք։ Մայիսի 12-ից հետո Ադրբեջանն օկուպացրել է Հայաստանի սուվերեն տարածքի 41 քառակուսի կիլոմետրը։ Նախորդ օրվա գործողություններից հետո ըստ վարչապետի պատկերը չի փոխվել, փոխվել է միայն դիրքերի բաշխվածությունը։ Ոչ ավելի խորացել են, ոչ էլ ավելի չեն խորացել։ Թվում էր լուծումն արդեն մոտ է, բայց չստացվեց, նշեց Փաշինյանը։ Հաղորդակցության ուղիների մասին Հայաստանի ու Ադրբեջանի պատկերացումները չհամընկան։ Ադրբեջանը հաղորդակցության ուղիներ բացել ասելով նկատի ունի, օրինակ, հաղորդակցության բացումը կամ հաղորդակցությունը, օրինակ, Գորիսի եւ Կապանի միջև Ադրբեջանի տարածքով։ Պրոբլեմն այն է, որ մենք այդպիսի հաղորդակցություն ստանալու կարիք հստակ չունենք։ Կառավարությունը խորհրդային Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման մասին բոլոր փաստաթղթերն է ուսումնասիրել։ Ըստ վարչապետի, որևէ տեղ արձանագրված չէ, որ Գորիս Կապանի խնդրահարույց հատվածը Հայաստանի տարածքում է։ Հակառուսական հիստերիա, Հայկ Մամիջանյանը իշխանական падգամավորների նախորդ օրվա ելույթներն այսպես բնութագրեց։ Սա ձեր հրահանգն է, թե իրենց ինքնագործունեությունը։ Որ Հայաստանի Հանրապետությունում հակառուսական հիստերիա, եթե նույնիսկ կա, դրա հեղինակը իշխող մեծամասնությունը չէ,
Մամիջանյանը շարունակեց Աբրահամյանի տված հարցը, ակնարկելով, թե Փաշինյանն անձամբ է պետական դավաճանություն գործել։ Դուք մի քիչ առաջ ասացիք, որ չկրակելու հրաման տվողը պետական դավաճանա, իսկ մի կես տարի առաջ էլի դուք ասել էիք, որ Դեհոսև լճի 30%-ի համար պատերազմ չէի սկսելու։ Ուրեմն պետական դավաճանությունը պոզով պոչով չի լինում, հենց սենց է լինում։ Ու լավա, որ ձեր արդարադատության նախարարը նախաձեռնել է քրեակատարողական հիմնարկների վերանորոգում, որտեղ ձեր ապագան հաստատ տեղ է անցնելու։ Ես Հայաստանի Հանրապետության 1, 2, 3, 4 քրեակատարողական հիմնարկներում եղել եմ և ամենևին վատ չեմ զգացել ինձ քրեակատարողական հիմնարկներում։ Փաշինյան Մամիջանյան այս երկխոսությունից հետո վիճակը դահլիճում լարվեց, ընդդիմադիրները հեռացան։ Քրեակատարական հիմնարկի անունը տվեցի, ամբողջ խմբակցությունով փախան։ Փաշինյանն ասաց նաև, որ Ռուսաստանը 3 անգամ հանդես է եկել դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի առաջարկով և միշտ է Հայաստանը համաձայնություն տվել, գործընթացը տեղից չի շարժվել Ադրբեջանի պատճառով։ Հերմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Ադրբեջանական հարցակման թեման քննարկվել է նաև խորհրդանական միջանցքներում, լրագրողները հարցեր են ուղղել դիրքերի, գերիների ու ընթացող բանակցությունների մասին։ Պաշտպանության և անվտանգության հարցերով հանձնաժողովի անդամը հայտնել է, որ սահմանային անդորը հարաբերական է, հրադադարը փխրուն ու ցանկացած պահի փոխվելու միտում ունի։ Արմեն Խաչատրյանի տեղեկություններով զինված վերջին բախումների ընթացքում հայկական կողմը որոշ դիրքեր հետևերցրել։ Խորհրդան այսօր աշխատանքը սկսել է զոհված տղաների հիշատակը հարգելով, ընդդիմությունը նիստերին չի մասնակցել։ Նախորդին Ռուսաստանի միջնորդությամբ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ձեռք բերված հրադադարը փխրուն է, խորհրդարանում հայտարարեց Պաշտպանության և Անվտանգության հարցերի հանձնաժողովի անդամ Արմեն Խաչատրյանը։ Իսկ ինչու է պատգամավորն այդ կարծիքին։ Գյուր ջան, ադրբեջանցիների նոր եք ճանաչում։ Փարք Աստծո, այսօր արդեն քանի ժամ է հրադադարը կա, բայց դա չի նշանակում, որ դրա հաստատ հրադադարը եւ ամեն րոպե ամեն ինչ կարող է դառնալ։ Հրադադար հաստատելու համար որևէ պայման եղել է, թե ոչ, Խաչատրյանը չգիտի։ Փոխարենը նա վստահությամբ հայտարարեց, որ Ադրբեջանը ուժով չի կարող ստանալ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Սյունիքում որևէ հաջողության ճշտամին չի կարող այլևս հասնել։ Իշխող խմբակցության պատգամավորի տեղեկություններով բանակցությունները շարունակվում են։ Չեմ ասի, թե ովքեր են բանակցության մասնակիցները, որովհետև կոնկրետ չգիտեմ մասնակիցների պաշտոնական կարգավիճակները, բայց բանակցությունները ընթանում են և հրադադարի ռեժիմը շարունակելու, ինչպես նաև մնացած բոլոր խնդիրները։ Կասեք ձեր տեսակ։ Պատգամավորը հայտարարեց, որ որոշ դիրքեր հետ ենք վերցրել։ Նրան ուղված հարցերը բազմաթիվ էին, քանի որ քաղաքացիական պայմանագրից ոչ բոլորը համաձայնեցին խոսել սահմանի վիճակից։ Խաչատրյանին լրագրողներից փրկելու հասավ Վահագն Ալեքսանյանը։ Պարոն Խաչատրյան, աստիճաններով եկեք, աստիճաններով, չնթող։ Մինչ այդ Անդրանիկ Քոչարյանը դահլիճից աշխատասենյակ հասնելու համար լրագրողներից ճանապարհ պահանջեց։ Մեր ճանապարհ կմեք, դիմակները դրեք եմ ճանապարհ։ Դուք ինչու՞ չեք տրում դիմակ։ Ես տղաների վիճակի գիտեմ, դու գնա Վարշավայան։ Որտեղից գիտեք, ես ձեր խորհրդարանում եմ։ Ոչ, ջարդեցի։ Կոտրվածը խորհրդարանում ցուցադրվող քանդակներից մեկն էր, ազատություն անունով։ Բազմաթիվ հարցերին մի պատասխան Քոչարյանը հորդորեց սպասել պաշտոնական հաղորդագրությունների։ Զոհերի վերաբերյալ թվերներ են ճշտվում, անհետ կորածներինն են։ Դուք Քոչարյան ինչքան է առաջ եկել հակառակորդը, ճշնամին ինչքան է առաջ եկել եւ հիմա որտեղ է տեղակայվում։ Ուրեմն տեղակայման մասին էլ պաշտոնական գերատեսչությունը անպայման մանրամասն դեր։ Խոսքը հրադադարի մասին։ Լա ճանապարհով։ Հոպա, ասկո միշտ իշխանությունները լրջացան, հիմա դուք իշխանությունները միշտ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանի խոսքով Ադրբեջանի հարցակումը պատահական չէր, դա Հայաստանի կառավարության վարած քաղաքականության արձագանքն էր։ Անընդհատ զիջումներ, ինչքան շատ ես խոսում զիջումների մասին, և դա փորձում ես ներկայացնել որպես խաղաղության օրակարգ, որ իրականում միայն զիջումներ եւ պարտություններն են, այդքան քո ճշնամին ավելի թեվավորվում է եւ ավելի ուժգնացնում է իր ագրեսիվ միլիտարիստական քաղաքականությունը։ Բյուջեի քննարկմանը մասնակցելու համար խորհրդարան եկած Անահիտ Ավանեսյանը լրագրողների հետ զրույցում խուսափեց պատասխանել վիրավորների առողջական վիճակի մասին հարցին։ Ես կխնդրեմ, որ դուք հետևեք պաշտպանության նախարարության կողմից անընդհատ հրապարակվող տեղեկություններին, այս պահին ես որևէ ավելបាន չեմ կարող ասել։ Նախորդին առողջապահության նախարարության ներկայացուցիչները եղել են Սյունիքում, հասկանալու թե ինչ իրավիճակ է այն համայնքներում, որտեղ ճանապարհների հետ կապված խնդիրներ են առաջացել։
Եվ Կապանի բժշկական կենտրոնը, եւ Գորիսի բժշկական կենտրոնը կունենան հավելյալ շտապօգնության ամենագնաց մեքենաներ, դրանք արդեն իսկ տրամադրվել են եւ լրացուցիչ եւս կտրամադրվեն եւ տվյալ համայնքների բնակիչները ամբողջությամբ նրանց առողջական խնդիրների ուրեմն ապահովումը կկազմակերպի։ Իսկ ազգային ժողովի նիստը սկսվել էր 1 րոպե լրությամբ, պատգամավորները հարգել էին նախորեին նահատակված զինվորների հիշատակը։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Առավոտից պաշտպանության նախարարությունը 1 հաղորդագրություն էր տարածել արևելյան սահմանագոտու իրավիճակի վերաբերյալ։ Ժամը 10-ի դրությամբ իրադրությունը հարաբերականորեն կայուն էր, նշվում էր, որ կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում պահպանվում է։ Նախորդի մարտական գործողությունների արդյունքում հայկական կողմը ունի 1 զոհ և 13 գերեվարված զինծառայող։ Եվս 24 զինվորի հետ կապը կորել է մարտական գործողությունների ընթացքում և նրանց ճակատագիրը այս պահին անհայտ է։ Զինվորների հայտնաբերման ուղղությամբ ընթանում են աշխատանքներ։ Հակառակորդի վերահսկողության տակ է անցել 2 մարտական հենակետ։ Ռուսական կողմի միջնորդությամբ ընթանում են բանակցություններ ստեղծված իրավիճակի հանգուցալուծման և գերեվարված հայ զինծառայողների վերադարձի շուրջ։ Ըստ Հայաստանի պաշտպանության նախարարության, հակառակորդը ունի մինչև 70 զոհ և վիրավոր, ինչպես նաև զինտեխնիկայի զգալի կորուստ, մասնավորապես 4 զրահափոխադրիչ, 1 զրահամեքենա, 5 ավտոմոբիլային միջոց։ Ադրբեջանի սադրիչ ագրեսիվ գործողությունների միջազգային հանրության արձագանքը հասցեական եւ պատշաճ չի եղել։ Մեր երկրում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների ղեկավարների հետ հանդիպան ժամանակ արտգործնախարար Արարատ Միրզոյանը ասել է, որ Ադրբեջանի վերջին հարձակմանը նախորդել են այդ երկրի իշխանության ագրեսիվ սպառնալիքները, ուժի կիրառման միջանցք վերցնելու մասին հայտարարությունները։ Բաքուն լարվածությունը տեղափոխելով Հայաստան-Ադրբեջան սահմանագից փորձում է շեղել միջազգային հանրության ուշադրությունը Արցախի հիմնախնդրից։ Մենք ակնկալում ենք, որ մեր գործընկեր և բարեկամ երկրները անհապաղ և հասցեական արձագանք կիրականացնեն այս գործողություններին և նաև կկիրառեն իրենց անմիջական ազդեցությունը Ադրբեջանի Հանրապետության վրա, հորդորելու, դադարեցնել սադրիչ գործողությունները և ոտնձգությունները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Նաև ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ՄԱԿ-ի կանոնադրության և բոլոր եղած երկողմ և բազմակողմ պայմանագրերի շրջանակներում Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավունք է վերապահում պաշտպանել իր տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը։ Եվ այս պահից սկսած իրավիճակի հետագա լարման ողջ պատասխանատվությունը ուղղակիորեն ընկնում է Ադրբեջանի Հանրապետության վրա։ Ադրբեջանի նախաձեռնած ռազմական գործողությունների արդյունքում ստեղծված վիճակը Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը քննարկել է իր ռուս գործընկերոջ հետ։ Արմեն Գրիգորյանը Մոսկվայում մասնակցել է ԱՊՀ անվտանգության խորհրդերի քարտուղարների հանդիպմանը։ Նիկոլայ Պատրուշևի հետ զրույցում Գրիգորյանը նշել է, որ ռազմական գործողությունները ընդնանում են Հայաստանի սուվերեն տարածքում և ադրբեջանական զորքերը պետք է հեռանան այդտեղից։ Նիկոլայ Պատրուշևը հույս է հայտնել, որ հայ-ադրբեջանական սահմանային լարվածությունը շուտ կլիցքաթափվի, նաև հավելել, որ ռուսական կողմը պատրաստ է Հայաստանի և Ադրբեջանի տրամադրել համապատասխան աջակցություն սահմանագծման և սահմանազատման հարցում։ Հիմա թեմաները, որոնց մասին խոսելու ենք ծրագրի հաջորդ հատվածում։ Քաղաքագետները գնահատում են իրավիճակն ու նշում պատճառները, ի վերջո ով և որտեղ է թերացել։ Իշխանությունները որևէ լուրջ ձեռքբերում չեն ունեցել ոչ դիվանագիտական և ոչ ռազմական ճակատում և ոլորտներում։ Սյունեցիների Առորյան փխրուն հրադադարի պայմաններում Թշնամու դիտակետից մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Զոհված զինվորի հաշվի և գույքի վրա կալանք է դրված։ Հայրը, որպես միակ իրավահաջորդ, չի կարողանում հաղթահարել խնդիրները։ Իրաքարնիքի վրա, իր աշխատանքի վրա չեք կարա կալանք դնեք, ցույց եմ տա։ Ռազմական գործողությունների թատերաբեմի վերածված Սյունյաց աշխարհում Թշնամու գործելա ոչին լսելով չեն ծանոթ։ Բնակիչները հերոսին բնորոշ վճռականությամբ շարունակում են ապրել առօրյայով ու ամենօրյա հոգսերով։ Նշում են, որ գիշերները անհանգիստ լուսաստելուն թեև սովոր են, սակայն պատրաստ են նաև իրադարձությունների զարգացման ցանկացած սցենարի։ Հայաստանի արևելյան սահմանի ուղղությամբ Թշնամու լայնածավալ ռազմական գործողություններին ամենամոտ գտնվող բնակավայրը Իշխանասարն է։ Այստեղ հրադադարից հետո հրետանու ձայները լռել են։ Համայնքի ղեկավարի խոսքով գիշերը հանգիստ է եղել, այսօր էլ կրակոցների ձայներ չեն լսվել։ Գյուղում խուճապ չի եղել և չկա բնակիչներին տարհանելու անհրաժեշտություն ևս չկա։ Մեր շոբանը հենատարտում անասունների մոտ և չկա նման։ Գյուղը տեղում դպրոցը գործել աշակերտները այսօր 10-ները երեք նույն աշակերտները չէ ժամ 3-ը 10-ները կան թուրքի կողմից գմբծրան թողան գնացնում ու շուշքան։ Տեսա, որ մեր զորքը խիստ դիմ նստած է մեր տղերքը,
Հրադադարից հետո կրակոցների ձայներ չեն լսվել նաև Անգեղակոտ գյուղում։ Համայնքի ղեկավարի խոսքով վիճակը հանգիստ է, մարդիկ իրենց առօրյա գործերով են զբաղված, կուճապ չկա։ Սյունիքում ընդհանուր վիճակը հանգիստ է։ Մարզպետը նշեց, որ գիշերը հրաձգային կրակոցներ են լսվել միայն բնակավայրերից մեկում։ Տեղ խոշորացված համայնքի Խանածաղ գյուղի հատվածում մռախուալա կեսատաշ չի եղել, հակառակորդ կողմից կրակոց ա եկել։ Ես չեմ կարող, իրանք վախից են կրակել, թե կրակել են մեր ուղությամբ։ Այդ դեպքն ամենագրանցվել Սյունիքին 30 տարի ա այդ կյանքով ապրել ա ու ապրում ա։ Վիճակը հանգիստ է, բայց կամավորներն ու երկրապահները պատրաստ սպասում են հրամանի և ցանկացած պահի կարող են իրենց առջև դրված խնդիրը կատարել, ասում է մարզպետը։ Որտեղ պետք է ունենք, մեզ առուժեքա ունենք, թված է, հաշվառման մեջ են, եթե մի բան լինի, մարդիկ դուրս են գալու, իրենց խնդիրը կատարեն։ Սյունեցին ամուր կանգնած է իր հողում և հարկեղած դեպքում զենքը ձեռքին կկանգնի զինվորի կողքին, վստահեցնում են համայնքների ղեկավարները։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Փորձագիտական շրջանակը քննարկում է իրավիճակն ու նշում ստեղծվածի պատճառները։ Ադրբեջանի համար գերխնդիր այսպես կոչված Զանգեզուրի միջանցք փոկելն է։ Դեռ ամիսներ առաջ այդ երկրի նախագահներ ուղիղ տեքստով հայտարարում հարցը կլուծեն ուժով։ Մինչդեռ բոլորին է հասկանալի նման հայտարարությունների հարցում Բաքուն միայնակ չէ, հետևում Անկարան է։ Ըստ քաղաքագետների լրջագույն թերացումներ կան մեր կողմից, սխալների շքերթը շարունակվեց հատկապես անվտանգության խորհրդի վերջին նիստում։ Պատերազմը չի ավարտվել, առնվազն միամտություն է կարծել, որ հրադադարը կպահպանվի։ Ադրբեջանը ձգտում է ավելիին, քանի դեռ Հայաստանում քաղաքական, տնտեսական ու ռազմական կայունություն չկա, Բաքուն ձեռքից բաց չի թողնելու ինչ-որ բան փոկելու շանսը։ Քաղաքագետ Սուրեն Սարգսյանի կարծիքով, չնայած անվտանգության խորհրդի վերջին նիստում Փաշինյանը փորձեց խրոխտ կեցվածք դրսևորել, դրանից ոչինչ չի փոխվի։ Հանրապես կարևոր է, թե ինչ է անում իշխանությունը և ինչ են արել վերջին մեկ տարվա ընթացքում այսօրվա դեպքերի կամ երեկվա դեպքերի հետևանքները վերացնելու համար։ Սա է ամենակարևորը, կարծում եմ, որ մենք պետք է գիտակցենք, որ իշխանությունները որևէ լուրջ ձեռքբերում չեն ունեցել ոչ դիվանագիտական և ոչ ռազմական ճակատում և ոլորտներում։ Ամիսներ շարունակ ադրբեջանական զինուժը Հայաստանի սուվերեն տարածքում է։ Ի վերջո, 3 Երևանը գրավոր դիմեց Մոսկվային, թե ոչ, չի հստակեցվում։ Սուրեն Սարգսյանը ստեղծված վիճակի վերաբերյալ 2 դիտարկում ունի։ Երկու նպատակ կարող է ունենալ. առաջինը հանրությանը մոլորեցնել, որ վերջիվերջո հանրությունը չհասկանա ինչ է կատարվում, ինչ է տեղի ունենում, դիմել ենք, չենք դիմել, զոհեր ինչ կան են, անհետ կորածներ կան, չկան։ Երկրորդ հնարավոր տարբերակը դա տոտալ բարդակն է, որը տիրում է բարաշատ բնութագրող է, դրա համար մենք ռուսերեն բառն օգտագործում, որը տիրում է մեր պետական ամբողջ համակարգում։ Լուրեր շրջանառվեցին նաև, թե Հայաստանի արևելյան սահմանին ռազմական բախումների ընթացքում մեր երկրի օթային տարածքով Սիրիա-Ադրբեջան թռիչք է եղել։ Պարկածներ եղան, թե Բաքուն նորից ահաբեկիչներ է տեղափոխում։ Դժվար է ասել, թե ինչ են տեղափոխել, չի բացառում, որ եղել են ինչ-որ զինյալներ, չի բացառում, որ եղել են ինչ-որ տարատեսակ զենքեր և զինամթերք, բայց ամենակարևորը, որ Հայաստանի իշխանությունը վախեցել են որևէ գործողություն անեն մեր սուվերեն տարածքում թռչող ինքնաթիռին, մենք կարող ենք իջեցնել, ստիպել, որպեսզի նա իջնի, որպեսզի տեսնենք, թե ինչ է տեղափոխում ադրբեջանական օթանավը Սիրիայից Նախիջևանով դեպի Բաքու։ Հրադադարից հետո Ադրբեջանն ու Թուրքիան մի քանի տասնյակ զորավարժություններ են անցկացրել ոչ պատահական թիրախներով։ Ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը սա պատահական չի համարում, քանի որ Բաքուն նպատակ ունի կտրել Սյունիքը Հայաստանից ու ստանալ իրեն անհրաժեշտ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Եթե ուղղակի մի քանի ամիս ետ վերադառնանք, նույնպես դեպարտամենտի, Ֆրանսիայի, Կանադայի, Հնդկաստանի հայտարարությունները շատ հասցեական էին, որ ուժով չի կարելի գնալ սահմանազատման և սահմանագծման, որ գործ ունենք ադրբեջանական զորքերի ներթափանցման հետ։ Ցավոք, այն ժամանակ հնչեց հայտարարություն, որը նպատակը ըստ էության կամ առնվազն դա այդպես ներկայացվեց, ինչ որ պատերազմը կանխելն էր հայելային հետ քաշման մասին, և դրանով մեր տարածքը վերածեցին վիճելի տարածքի։ Այժմ կոչերը հավասարության նշան է դնում երկու կողմերի միջև, և սա նաև մեր սխալ քաղաքականության հետևանք է։ Սխալը սխալի հետևից անվտանգության խորհրդի վերջին նիստում Փաշինյանը նորից հիշեցրեց երկու կողմերի զորքերին հայելային եղանակով հետ քաշելու իր նախկին հայտարարությունը։ Տաթևիկ Հայրապետյանը սա մեծ խնդիր է համարում։ Կարելի է անել սխալներ և հետո գոնե ընդունել և չկրկնել դրանք,
Ցավոք, այո, դա սխալ է, ի՞նչ է նշանակում հայելային։ Մենք մեր տարածքում մեր զորքը հայելային հետ ենք քաշում եւ հույս ունենք, որ դրանից հետո Ադրբեջանը այլևս էսկալացիա չի գնալու։ Այնինչ տեղի է ունենում Հայաստանում, սահմանին միայն Ադրբեջանի նկատումների հետևանք չէ։ Ռազմական այս իրադարձությունների թիկունքում Անկարան է։ Ադրբեջանագետը հորդորում է սթափվել ու ձգել գոտիները։ Հակառակ դեպքում կկանգնենք պետականությունը կորցնելու վտանգի առաջ։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հիմա պատմություն, որի մի կողմում պատերազմում զոհված Պահեստազորայինի հայրն է, մյուսում հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը։ Հակասության պատճառը տարբեր տարիներին վերցված վարկերն են, որոնց հետևանքով պարտք է կուտակվել։ Հայրը որպես միակ իրավահաջորդ չի կարողանում հաղթահարել խնդիրները։ Ես բալեն զոհվել ա ոչ թե մենակ իմ համար կամ իմ ընտանիքի համար, բոլորի համար ա զոհվել։ 44-օրյա պատերազմում զոհված 22-ամյա Վանիկ Մաթևոսյանի հայրն է։ Տարիներ առաջ վարկ է վերցրել տարբեր բանկերից, որոնք մարել այդպես էլ չի կարողացել։ Այսօր ընդհանուր պարտքն արդեն 880 000 դրամ է կազմում։ Այստեղ չեմ եղել, տվել են դատարան, հարկադիր, չգիտեմ, ինչեր են արել։ Իմ եղածի վրա նայել են, ինչ ունեմ իմ անունը, որ կալանք դնեն, չեն կարողացել դնել։ Իմ երեխայի մեքենան ուզում եմ անվանափոխեմ, մենակ իրավահաջորդի ես եմ, չեմ կարողանում անվանափոխեմ, հարկադիրը կալանքա դնում վրեն մեքենայի։ Որդու զոհվելուց հետո մեքենան պետք է անվանափոխվի, գործընթացը ձգձգվում է։ Երկու անգամ էլ դրա համար է 5000 դրամի տուգանք եկել։ Արսենը չի կարողանում նաև որդու կուտակած կենսաթոշակային գումարը ստանալ, որը որպես իրավահաջորդ իր հաշվե համարին է փոխանցվում։ Թեկուզ ինչ-որ մեկը, որ ինձ մի բան ուղարկի իմ անունով, դուք կարաք դրա վրա կալանք դնեք, բայց իմ երեխու եղածի վրա, իրաքաղնիքի վրա, իր աշխատանքի վրա չեք կարա կալանք դնեք, ցույց եմ տա։ Արսենի ունեցածը կիսակառույց մի շենք է, որտեղ էլ ապրում են։ Վանիկի մայրը վաղուց է մահացել, տղան մորազգանունով է։ Ապրել են համերաշխ Արսենի երկրորդ կնոջ հետ, որդու հետ էլ որոշել էին տուն կառուցել, որն այդպես էլ կիսատ մնաց։ Դուռ լուսամուտ չկա։ Արսենի իրավիճակի ելքը չի պատկերացնում։ Դիմել է կառավարություն, որ գոնե խնդրի լուծման տարբերակ գտնեն։ Մինչև հիմա պատասխան չկա։ Միայն կան տարբեր ծանոթություններ որդու մեքենայի ու հաշվե համարի կալանքի վերաբերյալ։ Ինձ սնանգ են ճանաչել դատարանով այն ժամանակ, հիմա տենում են, որ իմ անունով բան է նստում, կալանք են դնում վրեն։ Հայաստանի գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Լևոն Բալյանը նշում է, այս գործով վարկային կազմակերպության ու բանկերի օգտին գումար բռնագանձելու պահանջով վարույթներ կան պարտապանի նկատմամբ։ 5 թվականից կան հարուցված կատարողական վարույթներ, որոնք մինչև օրս դեռ կատարված չեն։ Պարտավորությունները կոնկրետ բանկերի դեպքում տոկոսային պարտավորություններ են, այսինքն ավելացող պարտավորություններ են։ Խնդիրը հարկադիր կատարման ծառայության տիրույթում այլ լուծում չունի, քան ամբողջ պարտքը մարելը։ Սակայն Արցախյան վերջին պատերազմից հետո օրենսդրական փոփոխություններ են եղել, որոնց պարտապանը պետք է տեղյակ լիներ։ Բանկերը հնարավորություն ունեն ներելու, զիջելու այս պարտավորությունները, բայց դա պետք է լուծվի բանկի հետ։ Շրջանառության մեջ կա նախագիծ, որը նախատեսում է, եթե բանկը ներել է տվյալ պարտավորությունը, ուրեմն կատարողական գործողությունների կատարման ծախսնել ենթակա չի բռնագանձման։ Բանկն այս ամենը կարգավորում է պարտատիրոջ հետ, բայց ընտանիքը նշում է, որ թեև դիմել է բանկերի, սակայն խնդրի լուծման որևէ տարբերակ մինչև այսօր չեն ստացել։ Լիաննա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Հայտնի է ՏՏ ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի պետական մրցանակի նախորդ տարվա դափնեկիրը։ 44-օրյա պատերազմի պատճառով մրցանակաբաշխությունը անցած տարի հետաձգվել էր։ Տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիրը Սինոպսիս ընկերության նախագահ եւ գլխավոր գործադիր համատնորեն դոկտոր Չիֆուն Չանն է։ 44-օրյա պատերազմի պատճառով մրցանակաբաշխությունն անցած տարի հետաձգվել էր։ Չիֆուն Չանը շնորհակալություն է հայտնել իր գործունեությունը բարձր գնահատանքի արժանացնելու համար եւ ընդգծել, որ շատ է կարևորում մրցանակը։ ՏՏ ոլորտի գործունեությունը պետք է լինի ինպաստ մարդկությանը։ Մենք որպես մասնագետներ պետք է համակարգեր կառուցենք, որոնք պետք է լինեն անվտանգ, վստահելի եւ ապահով։ Աշխարհն անընդհատ փոփոխության մեջ է։ Մարդկանց կյանքը շարունակաբար փոփոխվում է, կախված լինելով կլիմայի, կենսական համակարգների եւ ենթակառուցվածքների մատակարարման շղթայի եւ այլ փոփոխություններից։ Այս շարքում կարելի է նշել նաեւ աշխարհին պատած COVID համավարակը։
Չիֆունչանի խոսքով սինոպսիսի գործիքների եւ տեխնոլոգիաների միջոցով մեր շրջապատող աշխարհը դառնում է խելացի, անվտանգ եւ ապահով, ստեղծելով մի էկոհամակարգ, որտեղ բոլոր մասնակիցներն աշխատում են միասին։ Համատեղ աշխատանքի հիմքում վստահությունն է, որը բերեց մեզ Հայաստան եւ Հայաստանն արդարացրեց մեր սպասելիքները, ընդգծում է նա։ Վարչապետի աշխատակազմի ղեկավարը շնորհավորել է Չիֆունչանին եւ նշել, որ նրա գործունեությունը Հայաստանի տեխնոլոգիական ընկերությունների հետ կունենա ապագա։ ՏՏ ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի Հանրապետության պետական մրցանակը ունի շատ կարևոր նպատակ՝ շեշտելու, որ այս ոլորտում Հայաստանը ունի ասելիք եւ Հայաստանը ունի անելիք։ Մեր հարգարժան հյուր, նորից շնորհավորում եմ ձեզ այս մրցանակ ստանալու համար, ինչպես Ստիվ Ոզնյակներ ասել, IT ոլորտի Նոբելյան մրցանակ ստանալու համար։ Եվ ըստայ որ ձեր համագործակցությունը Հայաստանի հետ, Հայաստանի տեխնոլոգիական ընկերությունների հետ կունենա ապագա։ 11 տարի անընդմեջ ՏՏ ոլորտում համաշխարհային ներդրման համար Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի գլխավոր գործընկերն է Viva MTS ընկերությունը։ Պարգևի հանձնմանը հաջորդել է հատուկ ծրարի եւ փոստային բացիկի մարման արարողությունը։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Այսքանը լուրերի հաջորդ թողարկումը 9:00-ին է։ Կհանդիպենք։